արհեստական ղեկավար եւ հայ փոխիկիչն է միջազգային ասոցիացիայի նախագահ, այս շենքը բարեբախտաբար տարիներ առաջ, մոտ 10-20 տարի առաջ հանձնեցին մեր կազմակերպությանը եւ դուք երևի քաջ գիտեք երչախմբի գործունեություն ամբողջ աշխարհում եւ հիմա էլ սպասվում են տարբեր կարեւոր միջոցառումներ, բայց այնպես ստացվեց, որ այստեղ կողքից շինարարություն են կատարում, փորել են մոտ 11 մետր եւ բոլոր նորմատիվների խախտումներով մտել են նույնիսկ ավել քան տրված է եղել, եւ շենքի հողային ապարները եւ տուֆի ապարները սահում են, հոսում են, մեծ փլուզում է եղել մի ամիս առաջ կամ ավելի քիչ, եւ բարեբախտաբար առավոտյան 6-ին է եղել, զոհեր չեն եղել, այսինքն շինարարները մեջը չեն եղել, դա էլ դաս չի եղել, շարունակել են աշխատել։ Մենք ահազանգել ենք բոլորին, բոլոր պատասխանատու կառույցներին եւ արտակարգ իրավիճակների նախարարությանը, որոնք շատ օպերատիվ եկան եւ ուղղակի արգելեցին շենք մտնել, քաղաքաշինության կոմիտեին, նորաստեղծ պարոն Ալոյանին, մշակույթի նախարարությանը, հուշարձանների պահպանության նաեւ վարչությանը եւ քաղաքապետարանին անշուշտ։ Դեռ օգոստոսի 13-ին ենք նամակ գրել եւ վերջինը արդեն վարչապետի վերահսկողության ու վերջում իր անձամբ վարչապետին, որովհետեւ գիտեք, այո, Հայաստանի փոքրիկ երկիրները մնացել են առանց աշխատավայրի, բայց հարցը դա չի, իրապես դա չի հարցը, որովհետեւ սա պատմամշակութային հուշարձան շենք է եւ միակը, կարծում եմ, ինձ այդպես ասել են կինո նկարահանողները, որոնք հաճախ ուզում են օգտվել, որը ոչ միայն դրսից է պատմամշակութային, այլև ներսում է։ Այստեղ հատակը 19-րդ դարի, 1890-ական թվականների հատակն է, որը մենք պարբերաբար 3 տարի մեկ վերանորոգում ենք եւ լրիվ նոր տեսք է ստանում, բայց հիմա անցել է ժամանակը, պիտի վերանորոգենք։ Այստեղ պատերը այդ թվականի են, փեչը, երկու փեչ ունենք, որոնք պատմական փեչեր են, այդպես հիմա չեն սարքի։ Ամեն ինչը, պատուհաններն ու դռները 1800-ական թվականների են, չեն փոխված ոնց որ մյուս շենքերում եվրոպատուհան, մետալոպլաստ, հատակը լամինատ չէ, ամեն ինչ օրիգինալ, երկար 7-8 մետրանոց, 5 մետր սանտիմետր լայնքով։ Ինձ համար շատ մտահոգիչ է որպես քաղաքացի, որ հերթական անգամ եւս մի շենք, գիտեք, պատը հեռանում է մոտավորապես այսքան, ամեն օր մենք թղթեր ենք կպցնում, թղթերը պոկվում են, այսինքն դա կարող է վաղը, կարող է 5 ժամ հետո, կարող է անձրևից հետո փլուզվելու է այս փոսի մեջ, որ գնաց այս պատը ամբողջ իր հետևից տանելու է տանիքով, հատակով, եւ մենք կունենանք ուղղակի աղբակույտ։ Եվ երբ որ ասում են պիտի քանդենք, հավաքենք, նորից հավաքենք, եթե հանգիստ պայմանով անենք, կարող են գուցե անել տեղում, բայց եթե ինքը քանդվի, մենք ոչինչ չենք կարող անել։ Եվ փաստորեն իսկապես հուշարձան շենք է, բայց անտարբերություն կա, ինչ-որ պասիվություն կա, որովհետև կոնստրուկտորները շատ արագ, մի գիշերվա մեջ, մի օրվա մեջ պիտի հավաքվեն, լուծում տան եւ փորձեն արագ վերապահեն հոսող հողը եւ շենքը, բայց այնքան դանդաղ են աշխատում, ես օրինակ բերեցի, թվում է թե պիտի բուժեն, այ որ բուժում են, կարող են դանդաղ բուժել, սա ռեանիմացիայի խնդիր է, սա պետք է ժամերի ընթացքում վերականգնեն ընդամենը։ Ոչ, շինարարություն անողները ոչ դիմել են մեզ, ոչ բանակցել են մեզ, ոչ առաջարկ են արել որևէ բան։ Իսկ ովքեր են նրանք շինարարները? Հին Երևան նախագիծն է, պրոյեկտն է, բայց ես լսել եմ, որ նույնիսկ ես գիտեմ, որ քաղաքաշինության կոմիտեն խոսել է իրենց ներկայացուցիչի հետ, ավելին գրավոր նամակ է տվել, որ շտապ վերականգնեք եւ պահպանեք շենքը, բայց ոչ մի բան տեղի չի ունենում։ Ես գիտեմ, որ մշակույթի փոխնախարարը անձամ, որը շատ զայրացած է եւ ասում է քրեական գործ պետք է հարուցվի, ասել է, խոսել է պարոն Սերմակեշի հետ, որը ներդրումն է արել,
եւ նա ասել է այո, մի բան արեք, փրկեք, բայց արդեն ինձ թվում է, ինչքան գալիս են մասնագետները, շատ լուրջ մտահոգ են, որովհետեւ այնպիսի փոս է, որ փրկելու խնդիրն է վտանգված։ Ես կարծում եմ, որ պիտի հանրապետության բոլոր խելացի կոնստրուկտորները, սեյսմոլոգները, գեոդեզիստները հավաքվեն, մի կոնսիլիում անեն եւ շատ արագ ձևով այս շենքը փորձեն պահպանել։ Սա է մեր մտահոգությունը։ Շենքը մեր սեփականությունն է, հայ փոքրիկ երկիշներ միջազգային ասոցիացիայի սեփականությունն է, հողը, շենքը, ամեն ինչ, գույքը հասարակական կազմակերպությանն է պատկանում։ Եվ այստեղ գիտեք, Սփյուռքի բավականին մարդիկ են եկել, որոնք հյուր են եւ գալիս ահազանգում են, ես ինչ պիտի լինի, արտասահմանից են գրում ու ահազանգում, զանգահարում, բայց ինձ թվում է սա այնքան պարզ հարց է, ուղղակի պետք է երևի պետք է սպասում են, որ Նիկոլ Փաշինյանը մի հատ հրահանգ տա եւ բոլորը սկսեն վազել, որովհետեւ շատ դանդաղ է ընթանում ամեն ինչը, կարող է մենք կորցնենք այդ րոպեները։ Պարոն Հակեկյան, քանի օրերի ընթացքում է այս վիճակում հայտնվել շենքը։ Երբ բարակ ճաքերը մի երկու ամիս, երեք ամիս են, բայց հենց որ իրենք հասան ամենաներքևը, փորեցին եւ սկսեցին հիմքերը գցել, պատը սկսեց հեռանալ, հիմնային պատը։ Մեկ ամսվա ընթացքում 2.5 սանտիմետր հեռացավ, հիմա վերջին 15 օրվա ընթացքում ևս 1.5 սանտիմետր հեռացել է։ Շատ արագ հեռանում է պատը։ Այսինքն ամեն օր խնդիր է, ամեն օր արդեն շենքը փրկելու ա։ 2-3 օրը մեկ է թղթերը պայթում են, փշուրները հողի, ասենք սվաղի կամ ինչև է, թափում է գետնին, մենք անդրադ մեր աշխատողները հավաքում են, այդքան լարված և վիճակի և շատ արագ ընթացող, ոչոք չի կանխատեսլում, թե երբ բոլոր ասում են կարող է հենց վաղը, կարող է մի ժամ հետո, աստու հույսին են դրել։ Իսկ ինչ քայլեր են ձեռնարկվում փրկելու։ Դե ասեցի, հավաքվել են, մտածում են, բայց դանդաղ են մտածում։ Բոլոր շահագրգիռ կառույցները մտածում են, ամենապասիվը Երևանի քաղաքապետարանը, շատ ակտիվ հիմա արդեն սկսել է մի քիչ ուշացումով մշակույթի նախարարությունը զբաղվել եւ քաղաքաշինության վարչությունը։ Ամենաարագ արձագանքեց արտակարգ իրավիճակների նախարարությունը եւ մենք ազատ փորձագետի, անկախ փորձագետի դիմեցինք, երկուսն էլ որոշում են տվել, որ սա երրորդ, չորրորդ կարգի վթարային է, այսինքն ամեն րոպե ինչ ուզես կլինի։